Սանկտ Պետերբուրգում մեծ հանդիսության բացվեց Ուրարտու հայկական կիրակնօրյա դպրոցը։ Նախաձեռնությունը դեպի Արարատ կազմակերպության Սանկտ Պետերբուրգյան Ուրարտու մասնաճյուղի անդամներինն էր։ Դպրոցի բացման հանդիսավոր մասը սկսվեց 1 րոպե լրությամբ՝ ի հիշատակ 100-ամյա Արցախյան պատերազմի զոհերի։ Սանկտ Պետերբուրգի հյուսիսարևմտյան տարածաշրջանի հայկական համայնքի հոգևոր հովիվ Տեր Պողոս Աբեղի Ավարդանյանը ներկաներին փոխանցեց հայ երեխաների քրիստոնեական դաստիարակության ու արժեքների պահպանման պատգամը, իսկ Սանկտ Պետերբուրգում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Հրայր Կարապետյանը շնորհակալություն հայտնելով հայ բարերարներին կարևոր ազգապահպան կրթօջախի ստեղծման համար խոսեց հայրենիքից դուրս հայկական կիրակնօրյա դպրոցների դերի մասին, որպես հայի տեսակն ու լեզվամտածողությունը ձևավորող կարևորագույն կառույց։ Սա ամենահայրենասիրական գործն է, որ կարելի անել Սփյուռքում, մասնավորապես Ռուսաստանում, որովհետև ինչ է այսօր մեզանից պահանջվում, նրանց համար, ովքեր ապրում են Հայաստանից դուրս, մնալ հայ, մտածել հայեցի, խոսել հայերեն, և փառք Աստծո, որ այստեղ Ռուսաստանում կան հայ բարերարներ, որոնք հասկանում են, որ ամեն ինչ պիտի անել, որպեսզի թեկուզ կիրակնօրյա դպրոցների միջոցով երեխաներին անընդհատ հայերեն սովորեցնել, հայերեն կարդալը միշտ լինի օրակարգում, հայկական գրքեր կարդալը, և ի վերջո նրանց հայացքը ուղղացնել դեպի հայրենիք։ Դեպի Արարատ հասարակական կազմակերպության ներկայացուցիչն է դպրոցի տնօրինությանը հանձնեց հատուկ շնորհակալագիր։ Եվ իհարկե այստեղ խորհուրդ է կայանման նրանում, որ հայ ժողովուրդը միշտ պաշտել է կրթությունը, և հենց կրթության այս լույսի ներքո է, որ մենք պատկերացնում ենք դեպի Արարատ, այսինքն վերադարձ դեպի նախնիների մեր ակունքները։ Այն, ինչ այսօր տեղի է ունենում, պատմական իրադարձություն է, քանի որ ձեր երեխաները պետք է սովորեն իրենց լեզուն, մոտենան այն մշակույթին, որի կրողներն են, դաստիարակվեն այն ավանդույթներով ու ընտանեկան արժեքներով, որոնք ինձ միշտ հիացրել են, մանավանդ հայ մոր տեսակը, որից ուղղակի պետք է սովորել, թե ինչպես դաստիարակել երեխային։ Ես ուրախ եմ, որ Պետերբուրգյան հողի վրա ստեղծվում է նման հայկական անկյուն։ Ուրարտու կիրակնօրյա դպրոցի պաշտոնական բացման կարմիր ժապավենն էլ կտրեցին Սանկտ Պետերբուրգում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Հրայր Կարապետյանը, հոգևոր հովիվ Տեր Պողոս Աբեղի Ավարդանյանը ու դպրոցի հովանավորները։ Կատարվեց օրհնության կարգ, այնուհետև ներկաները ծանոթացան դպրոցի առաջին աշակերտներին, լսեցին նրանց հայաբար խոսքն ու նրանց նվիրեցին գրքեր՝ հայ առաքելական եկեղեցու խաչեր, օրհնված Երուսաղեմում։ Նորաստեղ դպրոցի առայժմ 1 դասարանն արդեն ձևավորված է 2 հայկական պետությունների դրոշներով, գերբով, Արցախյան պատերազմի ու հայ ազգի ճանաչված մարդկանց ու հերոսների նկարներով։ Սա ըստ դպրոցի բարերարների հայեցի դաստիարակության, մայրենի լեզուն օտար ափերում չկորցնելու և դեպի հայրենիք դեմքով շրջվելու կարևոր նախադրյալ ու խորհուրդ է։ Մեր հիմնական նպատակ օտար հողում մեր երեխաներին հայեցի դաստիարակել։ Ես ուզում եմ պաշտոնապես ձեզ այն խնդրեմ, խոստանում եք, որ լավ եք սովորել։ Դպրոցը մի օջախ է, որն ունի իր նշաձողը՝ պահպանել ազգային ինքնատիպությունը, հայ երեխային փոխանցել հայ ազգի հոգևոր ու մշակութային հարուստ ժառանգությունը, իսկ դրան կարելի է հասնել ամենօրյա աշխատանքով, համապատասխան կրթական ծրագրերով, դասագրքերով և հայոց լեզուն սովորելու այն սիրելու մեծ ցանկությամբ։ Ուզում եմ, որ հայկական դպրոցը միշտ բաց լինի, չփակվի, որ ես հայկական սովորեմ։ Հայկական սովորեմ հայոց լեզուն ու կենամ գրեմ կարծամ։ Հայեն լեզուն ինչաց նսիրում եմ, ուզում եմ, որ հայեն լեզուն սա կայնան կարթանդր ռուսերը։ Տոնական միջոցառման գեղարվեստական մասը շարունակվեց Սանկտ Պետերբուրգի հայկական համայնքի մշակութային երգի, պարի ու երաժշտական խմբերի տարբեր ելույթներով։ Սուսաննա Հովանեսյան, Միխայել Քովերտյան և Արման Մսարյան, Սանկտ Պետերբուրգ, երկիրն այսօր։